Ներկաներ, հարգելի նախագահ, իսկապես կարևորագույն օրենք է, որի գործունեությունը կանադառնա բոլոր ոլորտներին, ես սա կդիտեի որպես համակարգաստեղծ օրենքների շարքին կդասեի, եւ այս օրենքը, այսպես ասած, թափառող նախագիծ է եղել, գրեթե բոլոր գումարումների ժամանակ օրենքին անդրադարձել են, առնվազն կարող եմ իմ պրակտիկայով ասեմ, 4 գումարումների ժամանակ այս օրենքը բարեփոխումների նաև տեսքով եղել է, բայց սա ոգսրտի չանցավ, եւ այսօր բավականին դժվար է թե գիտությունը, թե բանակը, պետք է հիշեցնեմ, որ առաջին գումարման ժամանակ, երբ պաշտպանության նախարար այդ ժամանակ Վազգեն Սարգսյանը շրջանառության մեջ դրեց օրենքը, բավականին գոռ ընդհարկումներ տեղի ունեցան, խորհրդարանը պատրաստ էր օրենքը ընդունելուն, գրեթե այս օրենքի հիմնական դրույթները կային, բայց ցավոք ազգային ժողովի նախագահ այդ ժամանակ, որը կտրուկ դեմ էր այդ օրենքին, դրեց իր վստահության հարցը, այլ խոսքով հրաժարական հարցը, այնուհետև քաղաքական որոշում ընդունվեց եւ ցավոք սրտի օրենքը չանցավ։ Էլի կրկնում նախագծեր եղան, որոնցից մեկը վերջինը իմ եւ Թևան Պողոսյանի հեղինակությամբ 4 տարի առաջ դրվեց շրջանառության մեջ, հիմնական դրույթները այս օրենքում կան։ Ըստ էության չմերժվեց կառավարության կողմից օրենքի նախագիծը, ուղղակի շատ երկար քննարկվեց եւ վերջում կարծեմ մի տարի առաջ ռեկտորների ներկայությամբ, նախարարների ներկայությամբ, կարծես ընդհանուր լեզու գտնուեց, բայց 17 թվականի գարունը մի քիչ շուտ ավելի շուտ եկա, քան այս օրենքը կարող էր նախագիծը օրենք դառնալ։ Հիմնական հակափաստարկ օրենքը չընդունելու, այն էր, որ իսկապես իբր իմ կարծիքով խաթարվում է կրթության շարունակականությունը, ընդհանրակարճ սոցիոլոգիական մի քանի տվյալներ։ Այսօր էլ կարծում եմ բուհերի ընդգրկված մարդիկ ասեմ, որ ասպիրանտուրաների, ասպիրանտների կամ բուհեր, որտեղ 100% միայն տղաներ են։ Հաջորդ սոցիոլոգիական, այսպես փաստեմ, թիվը, որ 5-7% են, որոնք զբաղվում են գիտությամբ։ Իմ դիվանագիտական պրակտիկայից պետք ասեմ, որ միջ պետական, միջ գերատեսչական, միջ ուրեմն կառավարական պայմանագրերի շրջանակներում մենք մեկնել են սովորելու պետության հաշվին, դրանց զգալի մասը չի վերադարձել Հայաստան պետության հաշվին, դարձել են այդ պետությունների քաղաքացիներ։ Եվ երբ ես փորձեցի հասկանալ, թե վերջ մենք ունենք ստատիստիկա, թե քանի հոգի է վերադարձել, ինչ են արել, ոչ ոք չի հետապնդում դրան, մենք տարբեր դիվանագետներով փորձեցինք պետության իշխանության օրվա հիշեցնել, որ չի կարելի այդպես, որովհետև բարձ թուղի է մնում, պետության հաշվին սովորում են, չեն վերադառնում, ոչ միայն բանակցություն չեն ծառայում, դառնում այդ պետության քաղաքացիներ։ Հազարավոր, հարյուրավոր ուսանողներ, երիտասարդներ կարողացան այդ տարածությունից օգտվել եւ չծառայել բանակով։ Գիտեք, մենք խոսում ենք ազգ բանակի մասին, իսկապես քաղաքակիրթ աշխարհում այսօր ասել, որ մենք ազգ բանակ ենք դառնում, դա այնքան էլ բարի մուշ չի։ Բայց պետք է ասել, որ սա իսկապես մեր ընտրությունը չի, մեր իրողություններով վերված մեր ճակատագիրն է, մեր ճակատագիրն է, եւ պետք է իսկապես կարողանանք ազգ բանակ հաստատությունը դարձնել բոլորի սեփականություն։ Ես կարծում եմ այսօր քարոշչությունը բավականին կաղում է այդ առումով։ Կամ պետություններ, որտեղ չծառայող երիտասարդը դիտվում է ուղղակի տվյալ ազգի դավաճան, առավել եւս պատերազմի մեջ գտնվող պետության երիտասարդը, կամ պետություններ, որտեղ կրոնական փոքրամասնությունների ընտրված իրավունք կամավոր իմունքներով նաեւ չծառայել, բայց նրանք անպայման ծառայում են, որտեղ գիտեն իրենց մատնացույց են անելու եւ ասեմ, որ սա դավաճանում է պետությանը։ Մենք պետք է, պարոն նախարար, ուշադրություն դարձնենք քարոշության վրա։ Ցանկացած օրենք, Թևան Պողոսյանը ասաց, կարելի է մի քիչ մի նախադասություն, մի եզրու դրական լավ օգտագործել մի սովակ, բայց պետք է կարողանանք հասարակության մեջ արտահայտական կարծիք ձևավորել, որ մարդիկ իսկապես հասկանան։ Որ իրենք երկրորդական սորտ են դառնում, եթե չեն ծառայում բանակում, մենք կարողում ենք այս արձում։ Այո, սոցիալական արդարության մասին է խոսքը, երբ փոքր երկիր ենք, երբ անում խուսափում են ովքեր պաշտոնյաների, պատգամավորների, կառավարության անդամների, չինովնիկների, փողատերերի երեխաները, երբ տեսնեմ փողոցում ազատված բանակից ազատ, ինչքան էլ օրենք գրենք, խոսենք այս բանակի մասին, դրանք ուղղակի կարող են բայց 1.5 միլիոն ամուս բանակ ունի, մոբիլիզացիայի ժամանակ 3-4 օրում կարողանում է ավակել այդ բանակը, Եվրոպայի սրտում գտնվող պետության մասին է խոսքը։ Այս օրենքը կարծես թե այդ մեխանիզմը չի ապահովում, կամավորությունը լավ է, բայց ավելի լավ է պարտադիր կամավորությունը, որը պետք է հստակ ֆիքսված լինի օրենքի նախագծում։
Քիչ առաջ խոսվեց այդ մասին, որ կարող են գնալ կամավորության հիմունքներով ներկա փորձել գտնել, որպեսզի անհրաժեշտության դեպքում մոբիլիզացնեն, պարզվում է բանը չի եւ այլն։ Պետք է ստակ ունենալ ստատիստիկա եւ իմանալ պետությունը ինչ ռեսուրս ունի։ Ուղղակի երկու խոսքով պետք է ասեմ, ես առանցին քննարկման մասնակցեմ կասեմ, բայց հատուկ ուզում եմ ասել 22-րդ հոդվածի 2-րդ կետի մասին։ Գրվածը թողքերի իրավունք ունեն ազատվել, տարեկետման հնարավորություն ունեն եւ գրվածը ազգային ժողովի պատգամավորը։ Այս օրենքը բավականին այդ ռիսկային դաշտը նեղացնում է, կոռուպցիոն դաշտը նեղացնում է եւ վստահացնում եմ ձեզ, եթե այս տեսքով անցնի այս օրենքը, հաջորդ խորհրդարանի կեսը կլինի բանակում չծառայած պատգամավոր։ Մենք մեզ գիտենք, թե մենք ովքեր ենք։ Մենք գիտենք ինչ ենք անում։ Մենք գիտենք ոնց ինչ ճարպկությամբ ենք կարողանում օգտվել այն տարածությունից, որտեղ կոռուպցիոն ռիսկների հնարավորություն կա։ Խնդրեմ սահմանեք բանակը ոչ թե 35-51 տարի կամ պետությունը պարտադիր ծառայության, որտեղ որովը մեկը կրկնում եմ, ցանկացած գեղեցիկ օրենք, ցանկացած եզրույթ, եթե պրակտիկայում քաղաքացին տեսնում է որևէ անարդարություն, նա այլևս չի հավատում դրա։ Մենք այսօր դրա խնդիր ունենք։ Եվ վերջում, պարոն Սիմոյանի ասացի նամազայինը, որ պետք է կարողանալ, եթե ընդունվել է ուսանողը, մեկ տարի հնարավորություն նրան տալ։ Սա կարևոր է։ Ուրիշ հարցեր էլ կան, եւ չգիտեմ, երևի խորհրդարանի շարունակականությունը ապահովելու համար պետք է անդառնայիք նաեւ այն նախագծին, որը 4 տարի առաջ եւ Թևան Պողոսյանն ներկայացրել է, առանցին կատեգորիաներ, որոնք իսկապես կարողանում են պետությանը, ազգին հռչակ բերել, Համայնսան Տիգրան Համայնսանի տեսակը, Լևոն Արոյանի, քիչ է, դուք ասացիք 20, հա՞, ասեմ, ոքի մի քանի տարիների ընթացքում կան այդ մարդիկ, որոնք կարողանում են կերպավորել մեր մշակույթը, արվեստը, գիտությունը, սպորտը։ Իսկապես նրանց համար պետք է հնարավորություն ստեղծենք։ Մի խոսքով, կարևորագույն օրենք է, ողջունում եմ, ողջունում եմ։ Կան որոշ մտահոգություններ, որոնց ես կարող եմ դառնալ 23, 24, 22, 23, 24 հոդվածներին, կարծում եմ կընդունեք առաջարկությունս, որ միասին քննարկենք, բայց ուշացած, բայց ճիշտ է, որ այս օրենքը ընդունվի, որտեղ կրկնում եմ, սա համակարգած ստեղծ օրենք է պետության համար շնորհակալություն։